Araç lozun cehennanı, hani lozun cehennanı bu işlerin. Doğruktan bir tutuklar kalıyor, sen bu işlerin. Arda, bakın siz sari taraf ettin, bunlar sağdaki kapı bu işlerin. Ես նախապատմություն ցույց եմ տալու, ուրեմն ազգային ժողովի երկու ընդդիմադիր խմբակցությունները պատիժում են եւ Հայաստան խմբակցությունները։ Երեկվա իրավիճակից անմիջապես հետո նախաձեռնել են այո արտահերթ նիստ։ Արտահերթ նիստի իմաստը այն է, որ Հայաստանի Հանրապետությունը վերջի վերջո հնչի հասցեական արձագանք թուրք-ադրբեջանական տանդեմի, թուրք-ադրբեջանական ագրեսորների, թուրք-ադրբեջանական ղեկավարների, ովքեր ուղղակի պատերազմական հանցագործ Հնչի կոնկրետ հասցեական գնահատական, թե ինչ են անում և ինչպես են հիմա 120,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, Արցախի Հանրապետության քաղաքացիներին ենթարկում տերորի ու ուղղակի ոչ հումանիտար աղետ չէ դիտամենակ, մարդկանց պահում են գերության մեջ, առաջարկը բնականաբար մերժվել է, որովհետև իրենք պիտի ընդունեին մի տեքստ, որտեղ ցույց են և Ադրբեջանի որևէ արձագանք և անդադարձ չեն անում։ Քայլինգը դատապարտել հասցեական հայտարարություն կընդունել, որ նախաձեռնել էի հույսները դրել էի իշխանության վրա մեր մասին։ Չեք պատկերացնի ինչքան համաձայն եմ ձեզ հետ, դրանից շատ վաղուց ոչ մի հույս չկա, որովհետև մարդիկ, ովքեր մեր կյանքի ճանապարհները, ապրելու իրավունքը մեր, օտարել ու փակել են այնպես, ինչպես այստեղ նստած անհայրենիք Նիկոլը հանձնեց Գորիս կապանը, այնպես ինչպես մի քանի ամիս առաջ հայաթափեց Ջերմուկը, մի քանի 100 հայ սպանեց Ջերմուկում, հիմա էլ Լաչինի միջանցքը փակելու պես, հույսը դա չէր, հույսը հետևյալն էր, որ նույնիսկ եթե իրենց մեջ քաջություն չեն գտնում, իրենք դառնան Թուրքիայի ու Ադրբեջանի դատապարտողը, գոնե որևէ կերպ չխոչընդոտեն մարդկանց, ովքեր պատրաստ են այդ պատասխանատվությունը վերցնել, ցավոք իրենց տերերն ավելի ուժեղ են գտնվում, այդ թուրք-ադրբեջանցիները, ովքեր իրենց այստեղ բերել են իշխանության, օկուպացնելով Հայաստանի Հանրապետությունը, տվել են նաև շատ հստակ հրահա, մեր անունները չտակ, այն ինչ որ կատարվում է հիմա Լաչինի միջածքում, այն ինչ որ տեղի է ունեցել Բերձորի եւ ԱՀՄՆ-ի հետ մասնավորապես հանձնումը, անգամ այն անօրինական հաստատուտը, որը որևէ իրավական հիմք չունի Հայաստանի Հանրապետության ներպետական իրավունքի տեսանկյունից եւ միջազգային իրավունքի տեսանկյունից, խոսքը նոյեմբերի 9-ի մասին է, այն նույն նոյեմբերի 9-ի, որը պիտի, որի համաձայն պիտի բոլոր գերիները վերադառնային, բայց այստեղ նստած անհայրենիք կապիտուլանտ ասեց, դե ոչինչ, մի քանի ամիս էլ կսպասեն, ոչինչ, ինքը նկատի ուներ այն մարդկանց, ովքեր այնտեղ տանջամա են արում, փոխանակ ռոպե շուտ այդ մարդկանց բերի Հայաստան, ասում է, դե ես ընտրվեմ, հետո կտեսնենք ինչ անի։ Այդ մարդը ընդհանրապես պիտի այս ժամանակահատվածում 2022 թվականին ներկայացվեր այլընտրանքային ճանապարհի կառուցման նախագիծը, ինքը դրա փոխարեն ամիսներ առաջ հանձնեց Բերձորն ու ԱՀՄ-ը, ուղիղ մեղավորը այս ամենի չի սայա, սրա ԿՊԵ-ականները այսօր ասում են կառավարության մոտ ինչի է հավակում, դա հուսապարկերելի հանձնարարություն է, ասեն նրա համար, որ դուք եք սորագրել նոյեմբերի 9-ը, դուք եք այսօր մեղքը բախվում են ռուսների վրա եւ պատասխանատվություն։ Գիտեք, նույնիսկ դա ներողություն, այդտեղ են նույնիսկ ստում, իրենք չեն մեղադրում ռուսներին, իրենք իրենցից ռուսամետ իշխանություն Հայաստանը չի ունեցել, երբ որ Նիկոլ Փաշինյանը գնում է ու լիզում է Պուտինի կոշիկները, այդ ժամանակ այստեղ Հայաստանի քաղաքացիներն ու ընդդիմությունը բազմաթիվ հարցեր են բարձրաձայնում, իրապես հարցեր են տալիս, իսկ ինքը այնտեղ դե լավ, հիմա Պուտինի կոշիկը կլիզեմ, հետո կգնամ այնտեղ Բորելն, Շարլ Միշելն, ով ուզում է լինի, իր բացարձակ իշխանության պահպանության խնդիր առնում։ Այդուհանդերձ այսօր ազգային ժողովում այս արտահերթ նիստը վերածվեց հերթական, այսպես կարելի ասել, շոուի հակառուսական, եւ հարցը փաստորեն բացառապես դիտարկվում է ռուս խաղապահների դիրքում, արդյոք Հայաստանի իշխանությունները այդ այլևս անելի չունեն։ Հայաստանի իշխանություն չկա, որ Հայաստանի իշխանություն լինի անելիք կլինի հաստատ, Հայաստանի իշխանությունը օկուպացված է այս անհայրենիք կապիտուլանտի կողմից, ով մի հատ շատ կոնկրետ պահանջ, պայման եւ հանձնարարություն ունի ստանդարտ թուրքերի հետ, որ Հայաստանի պետականության վերջը պետք է տեսնի, մեզ ապրելու իրավունքից զրկել են, հիմա ուզում են նաեւ մեզ մտածելու եւ գործելու ունակությունից զրկել։ Այ մի հատ նայեք, այս հետեւը կանգնած պարգևավճար, միլիարդանոց պարգևավճար ստացող Նիկոլի ոստիկան, այս մարդիկ Հայաստանի Հանրապետության հետ ոչ մի ընդհանուր կապ չունեն, ու իրենք այստեղ են պատրաստ կատարելու ամենաստոր Նիկոլ Փաշինյանի հրահանգը, որովհետև Նիկոլի պարգևավճարը, Նիկոլից ստացած պարգևավճարը շատ
շատ ավելի ցանկ է, քան իրենց հայրենիքն է։ Ու այս մարտիկ այստեղ մեզ ապացուցում են, որ ցանկացած գործողություն, որը կատարվում է մեր դեմ, եւ ոչ թե Թուրքիա ու Ադրբեջանցի, ովքեր այսօր փակել են Լաչինի միջանցքը։ Իրանք չեն պատրաստվում Ռուսաստանի Դաշնության հետ բանակցությունների մեջ մտնել հասկանալու, այո, իրապես պարտավորություններ կան, իրապես այդ պարտավորությունները կատարվել են կամ պատրաստում են կատարվել, թե ոչ իրենց խնդիրը այստեղ իշխանություն պահելն է։ Դա կլինի հակառուսականության տրամաբանության մեջ, ուրեմն այդպես պիտի շարունակեն։ Պետք պիտի լինի Պուտինին գնա այս անգամ աերոպորտից չէ, օթանավի միջից հանի բերի այդ երկա։ Կինոկրչան, այս անգամ պայքարը մինչև վերջ է շարունակվելու փողոցային, թե էլ ինչ որ փուլում հնարավոր է, որ ընդդիմությունը վերադառնա ազգային ժողով։ Գիտեք, երբ որ ինձ այդ հարցը ամեն անգամ տալիս եք, ես շատ անկեղծ ասել եմ, ես ինչ եմ գրացել ազգային ժողով, որտեղ միջազգային հանրություն կոչվածը, որը Նիկոլ Փաշինյանի բոլոր հանցագործությունները ուղղված մարդու իրավունքների դեմ կոծկում է, որովհետև իրենց ցանկությունն է այստեղ ունենալ Նիկոլին, այդ դրանք, այդ նույն մարդիկ Նիկոլին թույլտվություն են տվել հունվարից հետո իմ նման պատգամավորներին, ովքեր իրենց անհարմար են ցույց տվել, ասեմ, զրկեն պատգամավորական մանդատ։ Ես շատ անկեղծ ասել եմ, գնացել եմ իմ բացակայությունները այնտեղ ջրելու համար, այսպես ասեմ։ Հիմա երբ որ դուք ասում եք պայքարը կիսատ, ես դավաճանների դեմ պայքարելու փորձառություն ու հմտություն չունեմ, ես մի ճանապարհ ունեմ, արժանապատիվ պայքար մեզ համար, դավաճանների համար Դատաստան, դրա համար օրեր են պետք, թե տարիներ, ես չգիտեմ, ես շարունակում մնալ նույն տեղում, նույն պայքարի պատրաստակամությամբ։ Շնորհակալություն։